fed up. My little brother's getting hungry. I must go to the village to ask for some food. Would you help me? Sure, Connie. I'll help you. I always feel good when you're with me. You're my friend, Connie. Are you always going to be there when I grow up? Are you? Cross my heart. Don't you forget about me. Don't you forget about me. We were soft and young. Don't you forget about me. Don't you forget all our dreams. Now you've gone away. Only emptiness remains. Մարիամի կենթունվել է կենտրոն. Խոսակցական ընդհանրապես երեխայի չէր հասկաց, բոլորիս կանչում էր մամա։ Ամուսնուս հետ ապրում էի 8 ամիս, շատ լավ ընկերն է, մեկ իր այդ թշնամություն չարտարած է։ Ուղղակի դեպի նախկին ու կիներ ունեցել, ես ասի ինչու ես գնում մոտը, ու այդպես էլ վիճաբանությունից հետո այդ դեպքը պատահեց, որ ես իրեն խփեցի, խանդի պատճառով եմ ճանաչել ոչ թե։ Ես ամենից չեմ կարող մնալ, շատ դժվար եմ տանում այստեղ, սրտի վերլուծ ունեմ արդեն, Հատանում եմ չեն կարող կանան հագիս վիճակի ուտ, առանց երեխանը շատ դժվար է։ Երեխան շատ կարոտում է մորը, ճիշտ է նա այցելում է մորը պարբերական կաղուտ սոց աշխատողի ուղեկցությամբ, սակայն և հենց հաջորդորն էլ կարոտում է, նա ուզում է, որ ամենը լինի իր մոր հետ, որից դառնում է շատ ագրեսիվ երեխան։ Ես գիտեմ, որ Աստված մեծ է, դե հույս կա, որ երեխան է սահմանը ձեռքերում է մնում։ Սարսափելի զարգուրերի տեսք, մազերը կեղտից ցցված էին գլխի վրա, երեխան անդիշելի ժամանակներից չէր լողացել, վախենում էր լողանալուց, նամանավանդ օճառից, սան հանգույցից օգտվել չգիտեր, խուսափում էր ունիտազից, երբ որ տեսնում էր ունիտազը փախչում էր, խոհանոցում ընդհանրապես երևի չի եղել, չի տեսել, թե ինչ բան է խոհանոց, աթոռին նստելու ձևը չգիտեր, վախենում էր նստելուց, պատառաքաղ գտալից օգտվել չգիտեր։ Ստեղ մենք ենք քնում, ես եմ քնում, Հակոբն է քնում, Արմինե, այստեղ, այս գաթի տեղ, որտեղ ես գաթում եմ նստած, այստեղ եմ քնում, այդի Արմինե տեղը։ Thank you.
մամն է Միրայել, ես 17 տարեկան եմ։ Իմ պրոբլեմը այն է, որ ես 16 տարեկանում խաբվել եմ, իսկ հետո դաժան ճակատագրել եմ արժանացել, ինգել եմ փողոցները, զբաղվել եմ մամնի վաճառությամբ, ինգել եմ ձեռքից ձեռք, տարբեր հիվանդություններով եմ հիվանդացել, երբ ես ընտրեցի այս ճանապարհը, ես շատ տանջվեցի, իմ մայրը ինքնն էր այդպիսի գործեր անում, բայց ինքը արդեն ոնց ասեմ, տարիքը առած կին էր, ես ջահել, ունեի 3 հատ քույրիկ, որոնք սովամահ էին լինում, մայրս ասաց, որ ես պիտի այդ համ այստեղ կայնեմ, այս կամ փող ուզեմ, այստեղ այդ համ, ես էլ իմ քրերի խաթր գնացի, 2 անգամ գնացի, և էլ չգնացի, տանիցել հեռացա, ոչ ոք չգնացավ, թե որտեղ էի, ես ոստիկանություն է գիտեր, թե ես որտեղ էի, հետո ինձ բերեց ոստիկանություն այստեղ։ Մեր ընտանիքում շատ վատ իրավիճակ էր, ես ինքս վատառող չիվանդ եմ, ամուսինս ծեծում էր, անթատ վատ վիճակում էր, երեխան փախավ տնից, կենտրոնի մասին ես իմացա ոստիկանության շնորհիվ և իրանց օգնությամբ երեխային բերեցին էստեղ, որ եթե չլիներ ես կենտրոնը, ես չգիտեմ երեխան ինչպիսի ձեռքերում և որտեղ կմնար, որտեղ ոչ մի հատ հնարավորություն չկար երեխային թողնելու։ Ես եկա երեխային, տեսա և տեսա ինչպիսի լավ մտնոլորտ, ինչպիսի լավ մարդկանց մեջ է գտնվում իմ աղջիկը, 2 անգամ դաժե եկել եմ հիվանդանոց երեխային հետ միասին ինձի տեսակցությամբ, առաջի հերթին շնորհակալություն նաև այնպիսի մարդկանց, որոնք գումարով աջակցում են այս կենտրոնին, օգնում են այսպիսի երեխաներին, մասնագետներին, հոգեբաններին, դաստիարակներին, որոնք զբաղվում են երեխաների հոգատարությամբ։